հիմայել ուզում են ներկայացնել, թե իշխանության գալուց հետո քաղաքական, աշխարհ քաղաքական, տնտեսական պատերազմներ են մղելու Ռուսաստանի դեմ։ Ուրեմն, ես ուզում եմ ընդամենը մի պարզ բան ասել։ Ես նույնիսկ չեմ ուզում ասել, որ մենք ամենևին էլ Ռուսաստանի թշնամին չենք, բայց ես ավելի, որովհետև դա պարզ է, որ մենք Ռուսաստանի թշնամին չենք, բայց մենք առավել ևս մեր սեփական երկրի թշնամին չենք, որ մեր երկիրը տուն են ոչ խելամի և արկածը խնդիր ճանապարհներով։ Ասել ենք և ասում ենք, որ մեր իշխանության գալուց հետո աշխարհաքաղաքական ռևերսներ չեն լինելու։ Ասել ենք և պիտի ասենք, մենք երբեք չենք ասել և չենք ասում, որ Հայաստանը պետք է դուրս գա հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունից։ Մենք երաշխավորում ենք, որ Հայաստանը կմնա հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ, ոչ թե նրա համար, որ շատ կամ քիչ ենք սիրում այդ կազմակերպությունը, այլ որովհետև դա բխում է Հայաստանի Հանրապետության ազգային շահերից։ Բայց մենք նաև կաշխատենք, որպեսզի այդ կազմակերպությունը ավելի արդյունավետ լինի և շատ ավելի լուրջ երաշխիքներ ապահովի Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության համար, քան ապահովում է մինչև հիմա։ Եվ մենք այս հարցերը չենք պատկերացնում որպես հարցեր, որ պետք է լուծվեն հակամարտության տոնայնությամբ։ Սա համբերատար, խաղաղ, գործընկերային աշխատանքի հարց է, և ես ուզում եմ սա շատ հստակ ամրագրել։ Մենք հաստատում ենք, որ Հայաստանը հավատարիմ կմնա իր բոլոր միջազգային պարտավորություններին, ներառյալ Եվրամիության հետ կնքած խորը և համապարփակ համագործակցության պայմանագիրը, ինչպես նաև Եվրասիական տնտեսական միության պայմանագիրը։ Սա չի նշանակում, որ մենք համարում ենք, թե երկու ուղղությամբ են համագործակցությունը Հայաստանի և ԵԱՏՄ-ի կամ Եվրամիության անթերի են, ոչ ամենևին։ Եվ մենք այո պիտի ձգտենք այդ հարաբերությունները դարձնել այդ անթերի։ Եվ ես համոզված եմ, որ այսպիսի հզոր ժողովրդի աջակցությամբ մենք դա անպայմանորեն և անխուսափելիորեն կանենք։